Երեխեք, ժամանակով մի մարդ ու կնիկ են ալամ։ Սրանք ունենում են իրեք հատ, ինչ են ունենում։ Հա, աղջիկ, ողորմի օրը, դե դա։ Սրանց հերը մի օր բանանելիս ա ալամ։ Շատ բեզարում ա, ծարավում, մեծ աղջկանը ղրկում ա աղբուրը ջրի։ Մեծ աղջիկը որ գալիս ա, աղբուրը հա, կուժը լքցնում ա, դնում կողքին, միտք անում, թե հիմի ես որ մարդու գնամ, կունենամ մի որդի, անումը կդնեմ Կիկոս, գդակն էլ կկարեմ պոպոս։ Բա որ գա բացրանա էս ծառին, վեր ընկնի դիպչի քարին մեռնի, վայ Կիկոս ջան, վայ։ Նստում ա ու սուգ անում, բա դե ոնց սուգ չանի, մոր սիրտ ա, քար հո չի։ Էս հերը տեսնում ա, որ մեծ աղջիկը չեկավ, հիմի միջնեկ աղջկանն ա ղրկում։ Աղջիկ, գնա տես, քիրդ ինչ ելավ։ Միջնեկ աղջիկն ա գալիս, մեծ աղջիկը միջնեկի գլուխը որ տենում ա, ձեն ա տալի։ Արի, արի, անբախտ մորքուր, տես քու Կիկոսի գլուխն ինչ ա եկել։ Քիրը թե, ինչ Կիկոս աղջի, ինչ ես ասում։ Մեծը թե, այ քիրա, բա չես ասի։ Գնացի մարդի, ունեցա որդի, անումը Կիկոս, գդակը պոպոս, վեր ելավ ծառին, վեր ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ բալա ջան։ Վայ, մորքուրիդ աչքերը քորանա, Կիկոս ջան։ Նստում ա մեծի կողքին, միջնեկը սուգ անում։ Հիմի հերը տենում ա, որ սա գնաց, ետ չեկավ, պուճուր աղջկանն ա ղրկում։ Աղջիկ, գնա տես, քուրիդ ընկած ինչ ելան կորալ։ Հեն պուճուրն ա գալի։ Սրա գլուխը տենում են, թե չէ, մեծն ու միջնեկը ձեն են տալի։ Արի, արի, անբախտ մորքուր, արի տես քու Կիկոսի գլուխն ինչ ա եկել։ Ինչ Կիկոս, ո՞վ ա Կիկոսը, ինչ ա ալել։ Միջնեկը թե, այ քիրա, բա չես ասի, մեր մեծ քիրը գնաց մարդի, ունեցավ որդի, անումը Կիկոս, գդակը պոպոս, վեր ելավ ծառին, վեր ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ բալա ջան։ Վայ, Կիկոս ջան։ Լաց անում պուճուրը, նստում սրանց կողքին սուգ անում։ Հիմի հերը տենում ա, որ սրանք գնացին ետ չեկան, ասում ա, աղջի, աղջի, մի գնա տես ինչ ելան աղջկերքդ, էդ կտրվածները գնացին ետ չեկան։ Հիմի մերն ա գալի։ Մոր գլուխը տենում են, թե չէ, իրեքը միասին ձեն են տալի։ Արի, արի, անբախտ տատի, տես քու Կիկոսի գլուխն ինչ ա եկել։ Մերը թե, ինչ Կիկոս, ինչ եք ասում։ Պուճուր աղջիկը թե, նանի, բա չես ասի, մեր մեծ քիրը գնաց մարդի, ունեցավ որդի, անումը Կիկոս, գդակը պոպոս, վեր ելավ ծառին, վեր ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան։ Վայ, տատիդ աչքերը քորանա, Կիկոս ջան։ Ձեն ա տալի մերը, սրանց հետ նստում սուգ անում։ Էս հերն ասում ա, այդ այս ինչ ելավ, գնացին չորսն էլ կորան, գնամ մի տենամ ինչ ա ելել։ Հիմի հերն ա գալի։ Հոր գլուխը տենում են, թե չէ, ձեն են տալի։ Արի, արի, անբախտ պապի, տես քու Կիկոսի գլուխն ինչ ա եկել։ Ինչ Կիկոս, ինչ եք շաշաշ դուս տալի։ Մերը թե, Հալիվուդ, բա չես ասի, մեր մեծ աղջիկը գնաց մարդի, ունեցավ որդի, անումը Կիկոս, գդակը պոպոս, վեր ելավ ծառին, վեր ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ բալա ջան։ Երեխեք, դու մի ասի, սրանց միջի խելոքը հերն ա ալամ։ Ասմա, այս Արսաղնի ասմա, հմի լացլելով, սուքանելով, Կիկոսին հո չեք կենդանացնի ասմա, աշխարհքի օրենք ասմա, մեռնել էլ կա, ապրել էլ կա, վեկացեք, վեկացեք գնանք տուն, Կիկոսի քելեխը տանք։ Գալիս են տուն, սրանց ունեցած չորքոտանին մի կենդ եզն ալը, ունեցած ալիրն էլ մի կտոց փոշի։ Նա եզը գետնովն են տալի, ալիրը ջրովը, Կիկոսի քելեխը տալիս են, նոր որ տնով տեղով բոլորն էլ հանգստանում են։